Մեր բոլոր ծառայողներին ցանկանում եմ խաղաղ ծառայություն, որ շուտապույտ վերադառնաք ձեր մայրերին, տղեկ ջան։ Շնորհակալ ենք, որ դուք կաք, որ այսպես անառիկ մեր սահմանները պահում եք, եւ մենք էլ մեր գործով փորձում ենք ձեզ ինչ որ չափ ուրախացնենք, եւ վստահ ենք, որ խաղաղություն կլինի մեր երկրում, ի շնորհիվ ձեզ։ Շնորհակալ ենք ձեզ։